Տեղի ունեցել Գերմանիայի և Ուկրաինայի նախագահներ Ֆրանկ Վալտեր Շտայնմայերի և Վոլոդիմիր Զելենսկու հեռախոսազրույցը։ Ղեկավարները զրույցը շատ կարևոր են անվանել, անցյալում տեղի ունեցած թյուրըմբռնումները հարթվել են։ Երկու նախագահները համաձայնել են սերտ կապի մեջ մնալ, ասված է Գերմանիայի նախագահի վարչակազմի հաղորդագրության մեջ։ Հեռախոսազրույցի ընթացքում Ուկրաինայի նախագահ Շտայնմայերին և Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցին հրավիրել է Կիև։ Ավելի վաղ Զելենսկին հրաժարվել էր Կիևում ընդունել Գերմանիայի նախագահին, պատճառաբանելով դա վերջինիս ռուսամետ դիրքորոշմամբ։ Եվրամիության երկրները կարող են կառավարել Ուկրաինայի տուժած տարածքների վերականգնման գործընթացը, առաջարկել է Վոլոդիմիր Զելենսկին ելույթ ունենալով Վարշավայում Ուկրաինայի նվիրված դոնորների համաժողովին։ Նա նաև հիշեցրել է, որ Կիևը ակնկալում է մոտ ապագայում դառնալ Եվրամիության անդամ։ Եվրահանձնաժողովի ղեկավարը իր հերթին հայտնել է, որ Եվրամիությունը լրացուցիչ 200 միլիոն եվրոյի հումանիտար օգնություն կհատկացնի Կիևին։ «Մենք Ուկրաինայի ժողովրդին ասում ենք, ձեր պայքարը մեր պայքարն է», հավելել է Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն էլ հայտարարել է, որ 2022 թվականին Փարիզի կողմից Կիևին տրամադրվող աջակցությունը կհասնի 2 միլիարդի։ Եվրոպացի գործընկերների նախաձեռնությանն է միացել նաև Չեխիան, երկիրը 18 միլիոն եվրոյի հումանիտար աջակցություն կհատկացնի Ուկրաինային։ Համաժողովի շրջանակում Ուկրաինայի համար ընդհանուր առմամբ հաջողվել է հավաքել շուրջ 6.5 միլիարդ դոլար։ Օլաֆ Շոլցը հայտարարել է, որ Ռուսաստանի դեմ պատժամիջոցները կարող են չեղարկվել միայն Ուկրաինական կողմի հետ այդ հարցը քննարկելուց հետո։ Գերմանիայի կառավարության ղեկավարի խոսքով Մոսկվան ստիպված կլինի համաձայնության գալ Ուկրաինայի հետ։ Նա այնուհանդերձ կարծիք է հայտնել, թե Մոսկվայի և Կիևի միջև խաղաղության հնարավոր համաձայնագրի ստորագրում մոտ ապագայում չի սպասվում։ «Մենք այժմ վտանգավոր իրավիճակում ենք, բոլորն աջակցում են Ուկրաինային և միևնույն ժամանակ չեն ցանկանում ՆԱՏՕ-ի և Ռուսաստանի միջև ուղիղ արճակատում թույլ տալ», նշել է կանցլերը։ Շոլցը վստահեցրել է, Բեռլինը կանի հնարավորը միջուկային պատերազմից խուսափելու համար։ «Այս դիրքորոշումը կիսում են բոլորը, ՆԱՏՕ-ում և Եվրամիությունում», պնդել է Պաշտոնյան։ Եվրախորհրդարանը հավանության է արժանացրել բանաձև, որով կոչ է արվում Մոլդովային Եվրամիությանն անդամակցելու թեկնածուի կարգավիճակ տրամադրել։ Փաստաթղթում նշվում է, որ Մոլդովան տուժել է Ուկրաինայում հակամարտությունից ավելի քան 450 000 ուկրաինացի փախստականներ են ժամանել հանրապետություն, որոնցից մոտ 100 000-ը մնացել է Մոլդովայում։ Ռուսաստանից գազի մատակարարման դադարեցման հարցն այս պահին Եվրամիությունում չի քննարկվում, հայտարարել է Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը։ «Նավթաքիմիական արդյունաբերության մեջ գազը չի կարող փոխարինվել որևէ այլ բանով», ընդգծել է նա։ Ավելի վաղ Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայենը հայտարարել էր, որ Ռուսաստանի դեմ պատժամիջոցների նոր 6-րդ փաթեթի շրջանակում Եվրամիությանը կառաջարկվի աստիճանաբար հրաժարվել ռուսական նավթից։ Քիշնևը չի կարող ռազմական աջակցություն տրամադրել Կիևին, հայտարարել է Մոլդովայի խորհրդարանի նախագահ Իգոր Գրոսուն։ Վերջինիս խոսքով Մոլդովայի չեզոք կարգավիճակը թույլ չի տալիս ռազմատեխնիկա ուղարկել այլ երկրներ։ Ավելի վաղ Գերագույն Ռադայի խոսնակ Ռուսլան Ստեփանչուկը խնդրել էր Կիև ժամանած Իգոր Գրոսուին դիտարկել Ուկրաինային 6 MiG-29 ինքնաթիռներ տրամադրելու հնարավորությունը։ Ռուսաստանի զինված ուժերը շարունակում է Մարիուպոլի Ազովստալ գործարանի արգելափակումը, հայտնել է Կրեմլի խոսնակը, հավելել՝ խաղաղ բնակիչների տարհանման համար գործում են հումանիտար միջանցքներ։ Վլադիմիր Պուտինը հրապարակայնորեն հրամայել է զերծ մնալ գործարանը գրոհելուց, նոր հրամաններ նա չի տվել, այսպես է Դմիտրի Պեսկովը մեկնաբանել Ուկրաինական կողմի հայտարարություններն այն մասին, թե ռուսական զորքերը ներխուժել են գործարան, ինչից հետո ծանր մարտեր են սկսվել։ Նա անդրադարձել է Վաշինգտոնի և ՆԱՏՕ-ի կողմից Կիևին տրամադրվող հետախուզական տվյալներին։ Այդ տեղեկատվությունը և Մեծան զենքի մատակարարումները չեն նպաստում հատուկ գործողության շուտափույթ ավարտին, դա նաև չի խանգարի Ռուսաստանին իրագործելու իր նպատակները, զգուշացրել է Պեսկովը։ Ռուսական կողմը հայտնում է նաև Կիևի հետ բանակցությունները բարդ են ընթանում, Ուկրաինական կողմը հաճախ հետ է կանգնում նախապես ձեռք բերված պայմանավորվածություններից։ Դիանա Գասպարյան, Լուրեր,